Առաջինի եթերում լուրերի հարտակարգ թողարկումն է, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ադրբեջանն այսօր ժամը 7:50-ից ինտենսիվ կրակ է բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից զատ կիրառել է նաև ականանետ։ Հայկական կողմն ունի 2 զոհ, 1 վիրավոր։ Զոհված զինծառայողների տվյալները, ինչպես նաև վիրավոր զինծառայողի առողջական վիճակի մասին Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն կհրապարակի ավելի ուշ։ Նշվում է, որ ադրբեջանական կրակի ինտենսիվությունը ժամը 11:20-ի դրությամբ նվազել է։ Պաշտպանության նախարարությունը հաղորդում է չճշտված ոչ ստույգ տեղեկություններ չհրապարակել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պնդում է, թե հայկական զինված ուժերի կողմից հարձակողական անօթաչու թռչող սարքի կիրառման հետևանքով ադրբեջանական բանակի 3 զինծառայող է վիրավորվել։ Ադրբեջանից պնդել են, իբր նշված ուղությամբ ադրբեջանական դիրքերի գնդակոծությունը շարունակվում է։ Եվ Հայաստանի պաշտպանության նախարարությունը 3 անգամ հերքել էր ադրբեջանական ապատեղեկատվությունները։ Ադրբեջանից հայտնել էին, թե ժամը 19:30-ին, 20:15-ին և 22:15-ին Հայաստանի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևմտյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Առաջինի եթերում լուրերի հրատապ թողարկումներ, մենք հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, հետևում ենք սահմանագոտում կատարվողին, պարբերաբար արտակարգ թողարկումներով կլինենք եթերում առայժմ։